Պուչինի Տոսկա օպերան աշխարհի հեղինակավոր թատրոններում ամենահաճախ բեմադրվող օպերաներից մեկն է։ Հայաստանյան պրեմիերան տեղի ունեցել վերջին տարիներին 2016 թվականին։ Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի արտիստների փոխանցումը Տոսկան Գեղամ Գրիգորյանի առաջնահերթ նպատակներից էր, թեպետ հայ օպերային աստղի կենդանության օրը օպերան չներկայացվեց։ Ուղիղ 2 տարի առաջ հայկական բեմում Տոսկայի դերում հանդես եկավ Հայաստանի ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանը, նշվում էր երգչուհու ստեղծագործական գործունեության 30-ամյակը։ Երգչուհու հետ բեմում գլխավոր դերերով հանդես եկան նաև Սարգիս Սաղամալյանը և Դավիթ Բաբայանցը, դիրիժոր Ջանլուկա Մարչանո։ թվական հռոմ, Սանտանդրեայի եկեղեցում թաքնվում է ավստրիական զավթիչների կալանքից փախած հանրապետական գործիչ Անջելոտին։ Այստեղ է նաև նրա ընկեր, նկարիչ, երգչուհի Ֆլորա Տոսկային սիրահարված Մարիո Կավարադոսին, որ պատրաստ է օգնել ընկերոջը։ Տոսկային սիրահարված է նաև ոստիկանապետ Սկարպյան, որն ապացույցներ է հայտնաբերում Անջելոտիի եկեղեցում թաքնված լինելու մասին։ Փախստականին գտնելու համար ոստիկանապետը որոշում է նախ գնդակահարել Տոսկայի սիրեցյալ նկարչին, վստահ լինելով, որ այսպիսով երգչուհին էլ իրենը կլինի։ Ազատության համերգասրահում առաջարկում եմ դիտել 3 գործողություններից բաղկացած օպերայի առաջին մասի ցածվածներ։ Ich kann nicht mehr.
Oh, you are.
Անջիրոտի ինչ են գտել, բայց հարցակնում են նկարչին, որ չի մատնում ընկերոջը։ Այդուհանդերձ Տոսկան, լսելով խոշտանգվող Կավարադոսի ճիչը, բացահայտում է Անջելոտի թագստարանը։ Մարիոյին մահապատիժ է սպառնում։ Փրկությունը Տոսկայի ձեռքում է, եթե միայն համաձայնի դառնալ ոստիկանապետի սիրուհին։ Տոսկան ընդունում է առաջարկը, հավատալով, որ փրկում է սիրեցյալի կյանքը։ Ըստ ոստիկանապետի, նրան պետք է գնդակահարեն դատարկ փամփուշտներով։ Խլելով ցանկալի փաստաթուղթը, վրեժ խնդիր Տոսկան նաև սպանում է ոստիկանապետին, սակայն ոստիկանապետն էլ խաբած է լինում Տոսկային, փամփուշտները իսկական էին և երգչուհու սիրահարը սպանված է։ Վշտից խելագարված Տոսկան ցած է նետվում ամրոցի տանիքից, օպերայի երկրորդ գործողությունից հատվածներ Ազատության համերգասրահում։ Thank you.
Assassino!